Բարև ձեզ, Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Առաջին պաշտոնական թիմումը Արեմտյան Հայաստանի կողմ է ուղված Թուրքիո նախագահին։ Ամերիկա Միացյալ Նահանգների կոնգրեսի ժողովը Լոզանի պայմանագրի վերաբերյալ 1927 թվականին դեղի ունեցավ Շուշիի Հայրենակցական Միության և Շուշեցիներու հանդիպումը Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցվո մեջ, Արցախի Հանրապետության ազգային ժողովի հայտարարությունը, ինչպես կնշեին Արեմտյան Հայաստանի մեջ տոները, Արեմտյան Հայաստանի Փերքրի Չրվեժ ամբողջովին սառցակալված է, հողի քաղտնիքը Շահումյանի նորահայտ ճամփարանը խորաքիրով ցուցադրություն։ Կներկայացնենք Արեմտյան Հայաստանի կողմէ Թուրքիո նախագահին ուղված առաջին պաշտոնական թիմումը, մինչ այս թիմումը ոչ մեկ կարույց երբեք չէ թիմած Թուրքիային, հայերու թե միրակորձված ցեղասպանության պաշտոնական ճանաչման համար, թիմումը ամբողջությամբ հասանելի է հետևյալ հղումով։ Ամերիկա Միացյալ Նահանգներու կոնգրեսը գավաքվի 1927 թվականին քննարկելու Լոզանի խաղաղության պայմանագիրը։ Միացյալ Նահանգներու նախագահ Ջոն Քելվին Քուլիջը, 30-րդ հանրապետական նախագահ, ուժերու հավասարակշռությունը կոնգրեսի մեջ 48 հանրապետական, 46 դեմոկրատ, ևս 1 անգուսակցական սենատոր։ Սենատի նախագահ, Ամերիկա Միացյալ Նահանգներու փոխնախագահ Չարլզ Քեյթսդոուսը հանրապետական գուսակցության են։ Պանախոս Նիկոլաս Լոնգսուվուրուր, հանրապետական գուսակցության ներկայացուցիչ, նույնը ամբողջությամբ հասանելի է մեր գայքին։ Դեղի ունեցավ Շուշիի Հայրենակցական Միության և Շուշեցիներու հանդիպումը Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցվո մեջ։ Պատերակի մասնակցել է ետ քննարկվեցավ Շուշեցիներու առօրյա խնդիրները, անոնց առջև ձեռացած հիմնահարցերը, մասնավորապես անոնց բնակելու դեղապահովելու, փախստականի գարքավիճակը ստանալու հարցերու շուրջ։ Որոշում կայացավ Շուշեցիներու հավաքակրումը փաստաթղթավորել, որպեսի պետական մագարտակով պատշաճ պահանջ ներկայացվի կառավարության, Շուշեցիներուն բնակարանով ապահովելու, փախստականի գարքավիճակ տրամադրելու, սոցիալ-տնտեսական հիմնախնդիրներուն լուծումներ գտնելու և համայնքը ստեղծելու համար։ Այսպիսով, հարգելի Շուշեցիներ, մեր հայրենագիտներ, պահպանեք կապը իրար հետ, դեղեկատվություն փոխանցելով գադարվելի գործընթացի վերաբերյալ և անշուշտ մեզի հետ, որպեսի հնարավորը ամբողջական դեսկով ցուցակագրել բոլոր Շուշեցիներուն և հնարավորինս շուտ սկսել այս գործընթացը։ Մեր մյուս հայրենագիտներուն, ովքեր անդարբեր չեն Շուշեցիներու առաջ ծառացած հիմնախնդիրներու և կառավարության կողմէ անդարբերության մատնված կարևորագույն հարցերու հանդեպ, կոչ կուղենք ցուցաբերել ցերաչակցությունը ի օժանդակություն մեր հայրենագիտներուն, Շուշիի Հայրենակցական Միություն։ Արցախյան հիմնախնդիրի դարեկրության ողջ ընթացքին բարբերաբար կշրջանարվին հիմնախնդիրի էությունը խեղաթյուրող և ներկապոխող հայտարարություններ, որոնք կդժվարացնեն հագամարդության համաբարփակ և վերջնական կարգավորելու գործընթացը։ Անթույլատրելի գահամարենք տարբեր քաղաքական ուժերու և գործիչներու կողմէ Արցախի սուբյեկտայնությունը անոր հայկականաբական կասկածի դակ տնող կամ նվազեցնող ցանկացած հայտարարություն։ Դարագուսելի է, որ վերջին նման հայտարարությունը հնչած է Հայաստանի Հանրապետության վարչապետի կողմէ թեկտեմբերի 24-ին ԶԼՄ-ներու և հասարակական գազմագերբություններու ներկայացուցիչներու հարցերուն պատասխանելու ընթացքին։ Հայտարարությունը ամբողջությամբ հասանելի է մեր գայքին։ Արեմտյան Հայաստանի մարաշնահանքին մեջ բնակող հայերը մնացած բոլոր հայրենագիտներու նման ավանդաբար, բարեպաշտ և գրոնասեր եղած են։ Բոլոր դոներն ու դոնախմբությունները որպես կանոն ուղեկցած են եկեղեցական և ժողովրդական արարողակարգով։ Անհիշելի ժամանակներին հայ ժողովուրդը ունեցած է իր հատուկ տոնացույցը։ Ուսումնասիրողները հայոց տոնացույցի մեջ բացահայտած են վաղնչական շերտեր, որոնք առնչված էին արևի, գրագի, չուրի պաշտամունքին, մասնավորապես փուն հայկական աստվածություններուն նվիրված ծիսական հանդիսություններու ժամանակ։ Դոնական օրերուն եկեղեցական և ավանդական ձեսերու հետ նույնքան կարևոր եղած է այդ օրերուն եփված ճաշերը, ինչպես շատ վայրերու մեջ, մարաշի մեջ ևս գրեթե բոլոր դոները ունեցած են իրենց հատուկ ճաշատեսակները։ Մարաշի մեջ նշվող դոներ են եղած է գաղանդը, Սուրբ Ծննդյան օրը նշվող փոքր զադիգը, դիարընդարաճը, պարեգենտանը, ձարզարդարը, զադիգը, ավետմանդոնը, համպարցումը, վարդավարը և խաղողոր ներքը։ Արեմտյան Հայաստանի Վան Նահանգի Մուրադ Եկավարին մեջ գտնվող բնության հրաշք Փերքրի Չրվեժը ցույնի արատեղումներն ետ կստեղծած է աննկարագրելի քեղեցիկ տեսարան։ Չրվեժ իր քեղեցկությամբ դարվա բոլոր եղանակներուն գզարմացնե ու գհիացնե իր այցելուներուն, սակայն ծմերը տեսարանը ավելի խորհրդավոր է։
Մոտ 20 մետր բարձրութեն են հոսող չրվեժի սարցակալած և ծյունածած պատկերը բազմաթիվ լուսանկարիչներ ու տեսախցիկներ ու թիրախն է։ 2021 թվականի նոյեմբերի 30-ին Հովհաննես Շարամբեյանի անվան ժողովրդական արվեստներու թանգարանին մեջ բացված է Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզի Շահումյան համայնքի նորահայտ թամբարանեն բեղված Գուրարակցյան ժամանակաշրջանին վերաբերող Եփոխանցագությամբ նախատեպը ունեցող կդաձոներու ժամանակավոր ցուցադրություն, որու վերջնաժամկետը 2021 թվականի դեկտեմբերի 30-ին երկարացված է մինչև 2022 թվականի հունվարի 15-ը։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը, հաջորդին թեզի կներկայացնենք հայ ժողովրդական ստեղծագործություն։ Դեսահոլովական պողջական դարպերագը ներկայացված է արեմտյան Հայաստանի բետական հերուստադեսության բաշտոնական գայքեջ են։ Մնացեք խաղաղությամբ։